Այս TNTV-ի եթերում Արմդեհն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը։ Բարև ձեզ։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը պարակտվում է, պատգամավորները հայտարարել են խմբակցությունից դուրս գալու մասին։ Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցությունից եւ հանրապետական կուսակցությունից այսօր դուրս գալու մասին է հայտարարել ազգային ժողովի պատգամավոր Արթուր Գևորգյանը։ Նա հայտարարել է, որ իր այս քայլը հետապնդում է մի քանի հիմնական նպատակ. առաջինը՝ նպաստել խորհրդարանում լարվածության նվազմանը, երկրորդ՝ ստեղծված քաղաքական ճգնաժամի լուծումը պետք չէ թողնել միայն արտահերտ ընտրություններին, առավել ևս, երբ դեռ հայտնի չէ, թե երբ է հնարավոր այն իրականացնել եւ հայտնի չէ, թե ինչ պրոցեսներ կնախորդեն եւ ինչ զարգացումներ կունենան վերջնարդյունքում։ Բացի այդպես, Գևորգյանի պետք է տալ հնարավորություն եւ պահանջել, այլ ոչ թե խանգարել, հետո մեղադրել։ Նշենք, որ Արթուր Գևորգյանը Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի փեսան է։ ՀՀԿ-ից դուրս գալու մասին այսօր հայտարարել է նաեւ պատգամավոր Շիրակ Թորոսյանը։ Նա նշել է, որ շարունակելու է իր խորհրդարանական գործունեությունը որպես ազգային ժողովի անկախ պատգամավոր։ Երևան Սիթիում ստուգումները Հայաստանի Հանրապետությունում օրինականություն հաստատելու գործընթաց են, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի ընտանիքին պատկանող Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում իրականացվող ստուգումները Հայաստանում օրինականություն հաստատելու գործընթաց են որակում։ Փաշինյանն այսօր լրագրողների զրույցում վերահաստատել է, վենդետաներ չեն լինելու, բայց ամենաթողություն էլ չի լինելու։ Վարչապետը բոլորին լրջանալու և պետության նկատմամբ բոլոր պարտավորություններն անմնաց կատարելու կոչ է արել։ Նշենք, որ ազգային անվտանգության ծառայությունն այսօր հաստատել էր, որ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում ստուգումներ է իրականացվում։ Երևանի պետական համալսարանի մի խումբ ուսանողներ պահանջում են ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանի հրաժարականը։ Համալսարանի դիմաց հավաքված ուսանողներն այսօր վաղարաբոտից իրականացրել են բողոքի ակցիա՝ պահանջել հոգաբարձուների խորհրդի լուծարում, ֆինանսական աուդիտի անցկացում, ուս խորհրդի և արմիության գործունեության կասեցում։ Հանուն գիտության զարգացման նախաձեռնության անդամ Դավիթ Պետրոսյանը հայտարարել է, որ համալսարանն ուսանողակենտրոն չէ և այսպես շարունակվել այլևս չի կարող։ Արամ Սիմոնյանն ավելի ուշ ընդունել է ուսանողներին լսել նրանց պահանջները և հայտարարել, որ այդ պահանջներն իրավաչափ չեն, բռնության միջոցով ոչ մի զիջման չի գնալու։ Իսկ ուսանողներն էլ ի պատասխան հայտարարել են, որ բողոքի գործողությունները շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ Արամ Սիմոնյանը հրաժարական չի տվել։ Թռացի Վանդը, ինչու պեկ նախկին նախագահ չի կարող ներկայանալ հարցաքննության օրվա մամուլի անդրադարձից։ Ժամանակ թերթը գրում է, թերթի տեղեկություններով ազգային անվտանգության ծառայությունը Նորֆոլք ընկերությունում կատարած բացահայտումների գործով ցանկացել է հարցաքննել պետական եկամուտների կոմիտեի, այլևս նախկին նախագահ Վարդան Հարությունյանին, ով ըստ էության այդ ընկերության սեփականատերն է, սակայն պարզվել է, որ Հարությունյանը Իսպանիայում է և իր բացակայությունը պատճառաբանել է առողջական խնդիրներով, խոստանալով, որ դրան կարգավորելուց հետո վերադառնա։ Շուտով կարող է պարզվել, որ Հայաստանի նախկին պաշտոնյաների մի զգալի մասը տարապում է բազմաթիվ հիվանդություններով և թավշյա հեղափոխությունից հետո հայտնվել է արտասահմանում, ոչ թե քննությունից թաքնվելու, այլ բուժվելու համար։ Հնարավոր է, որ այդ հիվանդություններն այնքան խորը և անբուժելի լինեն, որ նրանք այդպես էլ չկարողանան ընդհատել բուժման կուրսը և կամավոր Հայաստան վերադառնան, գրում է ժամանակ օրաթերթը։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման Արմդեհ կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փայլակ Վարդյանը։